Ընկերներ ողջույն, սահմանը անցնում ենք քաղաքական վերլուծաբան Դավիթ Ստեփանյանի հետ։ Դավիթ ողջույն, շնորհակալություն միանալու համար։ Ողջույն ջեր։ Անդրադառնանք Հայաստան-Եվրամիություն գործակցությանը եւ այն պայմաններում, որում Հայաստանը տնտեսապես հայտնվել է եւ դրան Եվրամիության աջակցության գործիքները։ Հանրապետության վարչապետը նշեց, որ Հայաստանը միակ երկիրն է, ԵՄ ոչ թեկնածու երկիրն է, որի նկատմամբ նման բացառիկ գործիքներ են կիրառվում։ Եվրահանձնաժողովի նախագահը ասաց, որ Ռուսաստանը տնտեսական բռնության է ենթարկում Հայաստանին, հետևաբար իրենք Հայաստանի կողքին են, եւ սա դեռ միայն սկիզբն է, բոլոր արտոնությունները մեր արտադրողների համար, որոնք գործելու են 2 տարի ժամկետով, իհարկե հիմա անցնելու են որոշակի ինստանցիաներով եւ այլն։ Նախ սկսենք նրանից, թե ինչու է դա անում Եվրամիությունը, ԵԱՏՄ ՀԱՊԿ անդամ եւ Ռուսաստանի ռազմավարական դաշնակից Հայաստանի համար։ Շատ լավ հարց եք տալիս, ինչու է դա անում Եվրամիությունը։ Փորձեմ կիսվել այն մոտեցումներով, որը ես ունեմ։ Հասկանալի է, որ դրդապատճառները աշխարհաքաղաքական եւ աշխարհատնտեսական են։ Մենք շատ քիչ ենք օգտագործում այդ բառը աշխարհատնտեսական, եւ դա այն դեպքում, երբ հարավային Կովկասում ներկա բոլոր գործընթացների դեր հետևում կատու է։ Նոքսը։ Այո, այս գործընթացների հիմքում, որոնք ընկած են առնվազն օգոստոսի 8-ից հետո 25 թվականի, ընկած է հենց աշխարհատնտեսությունը։ Տվյալ դեպքում կոմունիկացիաները։ Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում են բացել հարավային Կովկասը որպես կոմունիկացիոն հանգույց։ Երկար տարիներ հարավային Կովկասը փակ է եղել, որովհետև հարավային Կովկասում եղել են կոնֆլիկտներ։ Դա Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, դա Աբխազիան է եւ Հարավային Օսիան, որով բլոկավորվել է Վրաստանը ժամանակին։ Ժամանակը ցույց տվեց, որ Վրաստանի դեպքում մանավանդ 2004 թվականին, երբ իշխանապողություն եկավ եւ եկավ Միքայել Սաակաշվիլին, դա չաշխատեց։ Իրենք խլեցին Աբխազիան եւ Հյուսիսային Օսեթիան վերջնականապես, բայց տարածաշրջանը բացվեց վերևի մասը։ Ներքևի մասը Ադրբեջան-Հայաստանը մնաց փակված, որովհետև կար Լեռնային Ղարաբաղի հակամարտություն, որը Ռուսաստանը օգտագործելով շարունակում էր տարածաշրջանի առնվազն հարավային մասը պահել փակ։ Հիմա լավ թե վատ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չկա։ Այն կարելի է ասել հանգուցալուծվել է։ Մեզ համար շատ վատ պայմաններով մենք կորցրեցինք մեր հայրենիքի մասը, բայց այնուամենայնիվ փաստը մնում է փաստ։ Հիմա հարց է առաջանում։ Եթե Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը չկա, ինչի մենք պետք է տարածաշրջանը փակ պահենք։ Հայաստանի եւ Ադրբեջանի օգուտը այդ ամենում որն է։ Որն է Ռուսաստանի օգուտը հասկանալի է։ Որն է մեր օգուտը։ Հիմա Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները այդ ամենը գիտակցելով, հասկանալով, որ այդ անլուծելի վեճը, որը անլուծելի էր տասնամյակներով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չկա, առաջարկում են ողջամիտ լուծումներ, խաղաղություն հաստատել տարածաշրջանում վերջնականապես եւ բացել տարածաշրջանը բոլորի համար որպես կոմունիկացիոն հանգույց։ Սա է հիմնական նպատակադրումը։ Ռուսաստանի սանկցիոն քաղաքականությունը Հայաստանի հանդեպ ոմանք կապում են դա այդ օրենքի հետ, որը մենք ընդունեցինք մի տարի ու կես առաջ Եվրամիության մասով, որ Հայաստանը նպատակ ունի գնալ Եվրամիություն։ Դա առնվազն միամտություն է, որ մենք եթե այդ օրենքը չընդունենք, դա գիտեք ինչի է նման։ Շատ են չի ասում, այ եթե Նիկոլը չգնար 22 թվականին Պրահայում չհայտարարեր, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այ այդ ժամանակ Արցախը կլիներ հայկական։ Հիմա նույն բանը սա է։ Այ եթե դուք ժամանակին այդ օրենքը չընդունեիք, հիմա Ռուսաստանի հետ խնդիրներ չէինք ունենա, ժողովուրդ ջան։ Մեր եւ Ռուսաստանի խնդիրների հիմքում ընկած չէ Հայաստանի Եվրամիության անդամակցության մասին օրենքը, որի ուղղությամբ մինչև այս պահը մենք դեռ ոչ մի քայլ իրականում չենք արել ցավոք։ Ընկած է այս նպատակադրումը տարածաշրջանը բացել։ Ինչ է նշանակում տարածաշրջանը բացել։ Նշանակում է այդ տարածաշրջանը Ռուսաստանի տակից հանել։ Դրա համար է Ռուսաստանը այդքան ներվային։ Ռուսաստանը գիտակցում է ինչ է կատարվում տարածաշրջանում Ադրբեջանի եւ Հայաստանի մասնակցությամբ, Թուրքիայի մասնակցությամբ, Եվրամիության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կենտրոնական Ասիայի մասնակցությամբ, ինչ որ առումով Չինաստանի մասնակցությամբ։ Խնդիրը այստեղ է։ Դա ամենակարևոր խնդիրն է։
Դրա համար Ուրսուլա ֆոն դեր Լայեն, տեսնելով, որ Ռուսաստանը կիրառում է իր ամբողջ գործիքակազմը, որպեսզի Հայաստանի վերաբացումը, տարածաշրջանի վերաբացումը աշխարհի համար խափանի, հերթական անգամ փորձում է մեզ օժանդակել, որպեսզի մենք կարողանանք այդ ճնշմանը դիմանալ, որպեսզի հերթական 2013 թվականի սեպտեմբերի 3-ը մեզ հետ չլինի, եւ մենք կարողանանք վերջապես այդ լծից ազատվել։ Այս է տեղը։ Ասացիր Ռուսաստանի տակից տանել, հա, տարածաշրջանը։ Իսկ դրան հնարավոր ինչ հակազդեցության հնարավորություններ կարող է ունենալ մի կողմը, որի տակից տանում են ինչ-որ մի բան, որը, ինչպես իրենք են ասում, ավանդաբար եւ բնական իրենց շահերի եւ ազդեցության գոտին է։ Նախ ավանդաբար եւ բնական ազդեցության գոտին 200 տարի է որ ձևավորվել է։ Պասկևիչի Երևանյան բերդը գրավելուց հետո, սկսենք այդտեղից, միջև այդ ավանդական գոտի չի եղել։ Եղել է պարսկական կայսրության, ավանդական գոտի, Օսմանյան կայսրության, թաթար-մոնղոլների, ով ասես չի անցել մեր այս տանջված տարապացող, հարցը դա չի։ Բայց եթե դու ունես ավանդական կենսական շահեր, ուրեմն բարի եղել կենսական շահերը պաշտպանի։ Արցախահայերը պետք է լինեին հիմա Արցախում, իրենք իրենց տներում պետք է լինեն, եթե այդպես լիներ, որովհետև Ռուսաստանի կենսական շահերի հիմքում այդ տարածաշրջանում ընկած էր Արցախահայերի եւ Հայաստանի հայերի անվտանգության ապահովումը։ Ռուսաստանը այդ գործառույթները ի վիճակի չի եղել կատարել, բ չի ցանկացել կատարել եւ c իր կամքով Հայաստանի անվտանգային երաշխավորի եւ Արցախի դերակատարումից հրաժարվել է։ Իրենք են հրաժարվել, դե որ հրաժարվել են, բա մենք ինչ իմաստ կա, որպեսզի մենք շարունակենք, կարճենք այդ ռուդիմենտալ պատրանքային հարաբերությունների։ Չկա որևէ իմաստ։ Ինչ պիտի շարունակենք Ռուսաստանից կարճենք լոլիկի պատճառով, հա, որ լոլիկը վաճառենք իրեն, սա ծիծաղելու է, սա ծիծաղելու է։ Այդ լոլիկը ես հասկանում եմ, որ այս տարի խնդիրներ կան, ես հասկանում եմ այդ ամենը։ Այստեղ ժամանակավոր խնդիրներ են, եւ հիմա գործիքակազմն է բացվում։ Վերադառնանք ֆոն դեր Լայենի այցին։ Գործիքակազմն է բացվում։ Աշխարհը չի սկսվում եւ չի ավարտվում Եվրամիությունով եւ Ռուսաստանով։ Մենք ունենք այլ հարևաններ։ Մեր ամբողջ ելակը վաճառվել է Սաուդյան Արաբիայում եւ Արաբական Էմիրություններում։ Մենք միջև այս տարի մտածել ենք, որ մենք կարող ենք դա անել։ Մեր ելակ աճեցնողները, արտահանողները մտածել են, որ Դուբայում կամ Աբու Դաբիում կամ Air Riyadh-ում կարելի է վաճառել հայկական ելակ։ Փաստացի կարելի է, չէ՞։ Ինչ մտածել է, պետք է աշխատել։ Հիմա ինչ վերաբերվում է Ռուսաստանին։ Ռուսաստանը ամբողջ գործիքակազմը կիրառում է։ Ինչ ունեն տնտեսական լծակները կիրառում են։ Սրանց ավել իրենք լծակ չունեն։ Գազը թանկացնել, եթե իրենք գազը թանկացնեն, իրենք կանգնելու են փակվող առջև։ Որովհետև այդ դեպքում մենք ստիպված ենք լինելու հրաժարվել ռուսական գազից, փորձել Իրանից բերել ավել գազ, գործող խողովակաշարով, ճնշումը մեծացնելով, փորձենք Ադրբեջանից բերենք գազ, եւ դա բերելու է Գազպրոմ Արմենիայի հասկայնացման։ Այսինքն, եթե իրենք անեն այդ քայլը, մենք ուզած չուզած պետք է գնանք այդ քայլերի։ Ոչ չենք մնալու առանց գազ։ Մենք հասկանում ենք, որ մեր դեպքում շատ է խոսվում այդ միֆիկական $170, $177, մենք հասկանում ենք, որ այս պահին մենք $390 ենք գազը առնում։ Մեր ներտնային տեսությունները սպասարկումը։ Մեր տուն գազը մտնում է $390։ Եթե ինքը վաղը մտա $690, մենք ուղղակի չենք կարող վճարել, մեր տնտեսությունը դրան չի լինում։ Հետևաբար այդ կոլապսից խուսափելու միակ ձևը ռուսական գազից եւ Գազպրոմ Արմենիայի ծառայություններից հրաժարվելն է։ Եվ իրենք են դա շատ լավ գիտեն։ Դավիթ, նշեցիր, որ Միացյալ Նահանգները ու Եվրամիությունը ուզում են բացել տարածաշրջանը, բացել կոմունիկացիաները։ Ստացվում է։ Շատ լավ հարց եք տալիս։ Առնվազն պլանների եւ նախնական գործողությունների մակարդակով, ճանապարհային քարտեզի մակարդակով ստացվում է։ Օգոստոսի 8-ի հայտարարությունը, հաստատները, որոնք ստորագրվել են։ Այն գործընթացները, որոնք մեկնարկել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Դա ամենակարևորն է։ Այսինքն ամենակարևորը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ լինի կայուն խաղաղություն։ Մենք չունենք այս պահին այդ կայուն հեռանկարային խաղաղությունը, դա պետք է նշենք։ Շատ լավ հարց եք տալիս։ Ինչու չունենք, որովհետեւ Ադրբեջանը ժամանակ է ձգում։
Ես երեք իմ հարցազրույցներում այդ հարցը տալիս էի իմ հյուրերին, ինչ ունենք մենք սկսած օգոստոսի 8-ից առ այսօր, եթե որպես երմանկետ ընդունենք օգոստոսի 8-ը 25 թվականին։ Ունենք այն, որ ադրբեջանցիները մեզ չեն սպանում, չեն կրակում Հայաստանի ուղղությամբ, որպես փաստացի արդյունք։ Եվ ունենք այն, որ Ադրբեջանի տարածքով ռուսական բեռներ են գալիս Հայաստան, եւ ինչ որ ապրանքներ ենք մենք գնում Ադրբեջանից, օրինակ վարելային նյութ, հա, այլ արդյունք չկա փաստացի։ Ինչու չկա։ Որովհետեւ Հայաստանը դրան չի ձգտում, որովհետեւ Եվրամիությունը չի ձգտում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն ձգտում, որովհետեւ Ադրբեջանն է ժամանակ։ Ինչու է Ադրբեջանը ժամանակ։ Դա շատ լավ հարց է։ Ես կարծում եմ, որ իրենք դեռ հույս ունեն, որ կարող է ինչ-որ իրավիճակ փոխվել։ Եվ իրենք նորից կարող են վերադառնալ շանտաժի քաղաքականության, փորձել ստանալ ավելին։ Ես չեմ պատկերացնում Ադրբեջանը ինչ կարող է ստանալ ավելին այսօր այս ամբողջ տարածաշրջանում վերաբացման հեռանկարով, որովհետև եթե տարածաշրջանը վերաբացվում է, բոլորը ստանալու են ակնհայտ օգուտներ, առաջինը Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ես չգիտեմ իրենք ինչ են փորձում ստանալ։ Այդ հարցը երևի պետք է իրենց ուղղել, բայց այն, որ այս պահին գործընթացը դանդաղում է, այդ նախագծերը չեն իրականանում, ես կարծում եմ այդտեղ կա շատ մեծ Ադրբեջանի մեղքի բաժինը, չնայած մենք պետք է նաև օբյեկտիվությունից ելնելով նշենք, որ նաև այն, ինչ կատարվում էր Իրանում, իրանական պատերազմում, դա եւս հարված հասցրեց թրիպ նախագծին, որը այսքան ժամանակ փաստացի կանգնած էր, առաջ չէր շարժվում, կարելի ասել, չնայած որոշակի աշխատանքներ գնում է, որովհետեւ անկայուն էր մեր սահմանը Իրանի հետ, հասկանալի չէր ինչ է լինելու։ Ես հուսով եմ, որ այս համաձայնությունը Իրանի եւ ԱՄՆ-ի միջեւ կստորագրվի, այդպեսի հույս ունեմ, չգիտեմ կստորագրվի թե ոչ, եւ այս խնդիրը կլուծվի եւ մնալու է Ադրբեջանը, որպեսզի այս նախագծերը սկսեն աշխատել, որովհետեւ դա պետք է մեզ բոլորիս եւ խաղաղությունն է պետք Հայաստանին եւ Ադրբեջանին, եւ այդ նախագծերն են պետք Հայաստանին։ Ես կարծում եմ, որ պետք է Բաքուն պետք է ազատվի մաքսիմալիստական նկրտումներից, պլան մաքսիմումից եւ աշխատի արդեն ողջամիտ պլանների շրջանակներում, որոնք, ես նորից եմ ասում, բխում են Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովրդի շահերից։ Այն տրամաբանությունից են կածանցվում, որ Ադրբեջանը գուցե ժամանակ է շահում կամ ունի ծրագրեր իրավիճակ փոխելու եւ այլն, այսինքն այս իրավիճակից շեղումներ մենք կարող ենք խոսել կոնֆլիկտային էլի տրամաբանության մասին։ Եվ եթե այդպես է, եւ եթե դա ենթադրում է նորից այդ տրամաբանության վրա ռուսական դոմինանտության հաստատում, հա, ապա դա որքանով կարող է նույն ձեռնտու լինել էլի Ադրբեջանին, հա, այստեղ ուզում եմ փորձեմ այդ տրամաբանությունը հասկանամ, որ եթե իրավիճակը խաղաղության գործընթացից շեղվում է, մեր պարագայում ես չգիտեմ ուր կարող է շեղվել, եթե ոչ կոնֆլիկտային տրամաբանություն, հա, իսկ դա ինչպես պնդում են նաև Հայաստանում, նաև տարբեր իշխանության տարբեր ներկայացուցիչներ թեկուզ քողարկված, դա ենթադրում է էլի ռուսական դոմինանտություն, այսինքն կոնֆլիկտի վրա, այս երկրների վրա ազդեցության պահպանում կամ սահմանում կամ զարգացում, ապա դա ինչպես կարող է ձեռնտու լինել նույն Ադրբեջանի։ Ադրբեջանին Ռուսաստանի վերադարձը տարածաշրջան միանշանակ ձեռնտու չէ։ Այնպես ինչպես ձեռնտու չէ Հայաստանը։ Ես նկատի ունեմ ռազմաքաղաքական։ Ես կարծում եմ, որ այս պահին կա 3 հիմնական հնարավոր սցենար։ Ադրբեջան-Հայաստան հարաբերությունները։ Առաջինը ամենասպասելի եւ ամենակոնստրուկտիվ բոլորի շահերից բխող սցենարը դա այն է, ինչ ուզում են անեն եվրոպացիները, ամերիկացիները, ինչ ուզում են անեն մենք եւ ինչի մասին խոսում է Իլհամ Ալիևը։ Բացել տարածաշրջանը, առևտուր, տնտեսական հարաբերություններ, կոմունիկացիոն հանգույց։ Դա առաջին սցենարն է։ Դրա համար անհրաժեշտ պայման Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատուն խաղաղություն։ Երկրորդ սցենարը, որը դուք նշում եք, դա տանել նորից իրավիճակը դեպի կոնֆլիկտի։ Ամենադեստրուկտիվ սցենարը։ Որտեղ ոչ մեկ չգիտի ինչով է դա ավարտվում։ Որտեղ ամեն ինչ փոխվել է մեր տարածաշրջանում։ Ինչպես կարձագանքի ԱՄՆ-ը։
ինչպես կարձագանքի Եվրամիությունը, Իրանը ինչպես կարձագանքի, Թուրքիան ինչպես կարձագանքի, Ռուսաստանը ինչպես կարձագանքի, եթե այդ ժամանակ ուկրաինական պատերազմը ավարտվի։ Դա էլ է հարց, չէ՞։ Ես կարծում եմ դա ամենաանհավանական սցենարն է։ Հիմա ուզեն Բաքվում, թե չուզեն, դրանից իրավիճակը չի փոխվում։ Իրենք էլ են լավ հասկանում, որ ուղղակի որևէ մեկը իրենց չի հասկանում։ Եթե առաջ իրենք ասում էին, որ Լեռնային Ղարաբաղը դա իրենց տարածքն է, իրենք վերապնդվում են տարածքային ամբողջականությունը, այսօր այդ մասին խոսք չի կարող լինել։ Իսկ Արևմտյան Ադրբեջանի մասին նարատիվները որևէ լուրջ որևէ լուրջ ակտոր միջազգային չի կարող ընդունել որպես ինձ։ Մենք էլ ենք դա հասկանում, իրենք էլ են դա հասկանում, բոլորն են դա հասկանում։ Դա ինչ որ ստրաշիլկա է, հա, մեր դեմ օգտագործվող Ադրբեջանի կողմից, որը հասարակությունում որոշակի տրամադրություններ է գեներացնում, օրինակ նախընտրական շրջան։ Եվ երրորդ սցենարը ամենահավանական։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը փորձելու է գնալ երրորդ ճանապարհով մոտակա առնվազն ամիսներին ձգել ժամանակ, շարունակել առևտրային ինչ-որ հարաբերություններ Հայաստանի հետ։ Մենք տեսնում ենք, որ դա անդաղ ինչ-որ բան է, չէ՞, ավելանում։ Հիմա այդ ինտերնետ մալուխն է անցկացվում Հայաստանի տարածքով, հա, Տելեկոմ Արմենիայի, որը դա շատ լավ է իրականում։ Նախիջևանը կապում է Ադրբեջանի հետ, շատ լավ բան է, դա բան չի։ Ես մասնագետների հետ խոսել եմ, եթե մենք այդ ամբողջ ռոպագանդիստական աղմուկը դնենք մի կողմ, դա կարևոր բան է։ Պատերազմ չլինի, վերջնական խաղաղության պայմանագիր չի լինելու, այս պահին իրենք այդպես են ցանկանում։ Բայց ինչ որ առևտրային հարաբերություններ են զարգանալու, ինչեր տեսնենք ինչպես է զարգանալու աշխարհակահաղական իրավիճակը մեր տարածաշրջանում։ Ինչով է ավարտվելու Իրանյան խնդիրը, ինչով է ավարտվելու ուկրաինական խնդիրը, ինչ վիճակում է լինելու Ադրբեջանը, Իսրայելը։ Իրենք հիմա այս վիճակն են։ Ես կարծում եմ, սա երրորդ ամենահավանական սցենարն է, որը մենք պետք է սպասենք առնվազն այս տարվա ընթացքում։ Դավիթ, էլի գալով Եվրոպական միությանը, ինձ միշտ հետաքրքիր է այսինքն այդ հաշվարկների կամ կանխատեսումների կամ երաշխիքների տրամաբանության մեջ, որտեղից օրինակ նույն Եվրամիությանը վստահություն, որ Հայաստանի մասով հաջողելու է, եթե ունի օրինակ, եթե չասեմ անգամ ձախողված, ապա չհաջողված, օրինակ վրացական օրինակը, ես չեմ ուզում օրինակ խոսել Ուկրաինայի մասին, որտեղ դա բոլորովին ուրիշ կինո է, հա, այսպես, Վրաստանի օրինակը նայենք, որը մեր հարևան երկիրն է, տարածաշրջանային երկիր է, եւ քիչ թե շատ, այսպես ասենք, հա, էլի համեմատելի է, այսպես ասենք, Հայաստանի հետ, քիչ թե շատ։ Ինչու է օրինակ, ինչով է վստահ Եվրամիությունը, որ Հայաստանի դեպքում կարող է հաջողել, թե ընդամենը հնարավորություն կա փորձելու, փորձում են, որովհետև Վրաստանը բավականին մեծ թռիչքային, այսպես ասենք, հարաբերությունների զարգացում, տնտեսական եւ քաղաքական զարգացումներ ունեցավ նույն Միացյալ Նահանգների եւ Եվրամիության հետ, հա, այսինքն տեխնատու կարգավիճակի հասավ։ Տեսեք, ջրեք, որևէ մեկը երբեք չի կարող որևէ բանում վստահ լինել քաղաքական։ Վստահ չեն, փոխում են։ Ձեր ասած թռիչքը Վրաստանի, որը իրականում կար, դա ակնհայտ է, ընդհատեցին հենց վրացիները։ Երբ 2012-ին գնացին եւ ընտրեցին վրացական երազանքը։ Իրենք ընտրեցին վրացական երազանքը, քաղաքական ուժ, որը գլխավորում է ռուսական օլիգարխ Բիջին Էվանիշվիլին։ Եվ Վրաստանը այդ պահից սկսած արդեն 14 տարի ռեգրես է ապրում։ Եվ մենք դա տեսնում ենք։ Վրաստանը վերածվում է ավտորիտար երկրի, գնալով։ Վրաստանում սահմանափակվում են մարդու իրավունքները։ Վրաստանը փչացրել է իր բոլոր հարաբերությունները Ամերիկայի եւ Եվրամիության միջեւ։ Եվ Ռուսաստանի հետ հարաբերություններ չի ստեղծել։ Ինչու՞, որովհետեւ Վրաստանի հասարակությունը կարծես թե դիտակցել է այն սխալը, որը թույլ է տվել 12-ին եւ բոլոր մնացած ընտրություններին եւ իրենք իրականում շատ պարադոքսալ իրավիճակ է Վրաստանում, հա։ Հասարակության մեծ մասը ռուսակյաց է, հենց այդպես, ռուսակյաց, ոչ թե արևմտամետ, այլ ռուսակյաց։ Բայց իշխանությունը իրեն պահում է շատ հետաքրքիր ձևով եւ փչացնում է հարաբերությունները Եվրամիության եւ ԱՄՆ-ի միջեւ։ Հետ։ Հայաստանին դա այս պահին չի սպառնում, բարձր։ Հաշվի առնելով հունիսի 7-ի ընտրությունների արդյունքները։
Մենք ունենք 5 միլիոնից ավելի քաղաքացի, որոնք ցանկանում էին Հայաստանը տանել Վրաստանի ճանապարհով։ Բայց ի ուրախություն մեզ, այն քաղաքացիները, որոնք դա չեն ցանկանում, որոնք գիտակցում են, որտեղ դա մեզ կարող է բերել, ավելի շատ էին 700,000-ից ավել։ Եվ գործող իշխանությունը պահպանեց իր դիրքերը։ Եվ որքանով ես հասկանում եմ, Վրաստանի ճակատագիրը այս պահին մեզ չի սպառնում։ Եթե մենք շարունակենք գնալ այն ուղղությամբ, որը նախանշվել է վերջին 3 տարվա, 4 տարվա ընթացքում։ Ինչի՞ եմ ես հատուկ ասում 3-4 տարվա ընթացքում, որովհետև այդ ամենը նախանշվել է 22 թվականի աշնանը։ Եվ վերջապես Երևանում հասկացան, որ սպասել Ռուսաստանից այլ բան, քան այն սցենարը, որը իրականացվել է Արցախում, մեր դեմ անիմաստ է։ Հետևաբար ես չեմ կարծում, որ Վրաստանի հետ այս պահին զուգահեռներ տանելը ճիշտ է, բայց ես ուզում եմ նաև նշել շատ կարևոր մի բան, այդ էйֆորիան, որը շատերի մոտ կա, հա, դա էլ է շատ վտանգավոր։ Ֆոն դեր Լայենը եկավ, օգնություն առաջարկեց, ասեց շուկան բաց է։ Այդ շուկան բաց է, դա շատ հարաբերական հայտարարություն է։ Շուկան բաց է, բայց դու չես կարող տանել այդ շուկան եւ վաճառել մուրաբա, որտեղ 50% շաքար է։ Հա, չես կարող։ Պետք է մուրաբան փոխես, պարունակությունը փոխես, շաքարը պետք է քչացնես կամ զրոյացնես, որ իրեն գնեն։ Այսինքն դա պայմաններ կա։ Դա երկկողմանի աշխատանք է։ Շատ լավ է, որ իրենք այդ հնարավորությունը մեզ տալիս են, շուկան բացում են, բայց իրենք շուկան բացում են ապրանքների համար, որոնք իրենց նորմատիվներով, հա, այդ չափանիշներին համապատասխանում են։ Եվ այստեղ արդեն մենք պետք է աշխատենք։ Մենք չպետք է մտածենք, որ աճեցված ձուկը, որի մեջ թույն է, ջուրը, որի մեջ մկնդեղ է, մեղրը, որի մեջ եւս կա մկնդեղ, մենք չենք կարող դա արտահանենք Եվրամիջում։ Հետևաբար պետք է աշխատել այդ նորմատիվների չափանիշների վրա, որպեսզի մենք կարողանանք դա արտահանենք։ Եվ ես նորից եմ ասում, Եվրամիությունը մեզ համար միակ դիվերսիֆիկացման ճանապարհը չէ։ Կա արաբական աշխարհ, մեր կողքն է, մեծ շուկա է։ Մեր ապրանքը իրականում շատ քիչ է։ Եվ եթե մենք այդ դիվերսիֆիկացումը անենք արաբական շուկա, Եվրամիություն, այլ երկրներ, ես չեմ կարծում, որ մենք 1 կամ 2 տարվա մեջ այս խնդիրները չենք լուծի։ Դեպի շատ մեծ աշխատանք է պետք անել, եւ դա պետք է անեն տնտեսվարողները, որոնք արտադրում են այդ արտադրանքը։ Պետությունը պետք է անի, էկոնոմիկայի նախարարությունը։ Ես կարծում եմ այդ դեպքում մենք այս իրավիճակը կհաղթահարենք, որովհետեւ կախվածություն ունենալով ռուսական արտահանումից, ռուսական շուկայից մենք չենք կարող շարունակել այն քաղաքականությունը, որի մասին խոսում ենք, որը միտված է դեպի Հայաստանի ազատականացում, դեպի Հայաստանի ինքնուրույնացում, դեպի Հայաստանի ինքնորոշում, հա, կարևոր բառեր են, չէ՞։ Մենք միջև այսօր դա չենք։ Եվ մի բան է, շատ կարևոր բան, դերերից ինքնորոշում ասեցի, հիշեցի մի անգամից։ Ցենց հարց կա, չէ՞, միշտ տալիս են այդ հարցը, ասում են, լավ, ինչի Ղազախստանին ռուսները բան չեն ասում, չէ՞, Ղազախստանը Տոկայևը գնաց Բրյուսել, 10 միլիարդի գործարքներ կնքեց 30 գործարք, Մոսկվայից մեծ ծպտում չկա, ԵԱՏՄ անդամ է։ Ադրբեջանը այդքան խաղերա տալի, չէ, էտելա չէ իրենց կենսական շահերի մեջ, չէ, էլի ծպտում չկա։ Արդեն Տաջիկստանն է Ուկրաինայի հետ հարաբերություններ բանանում, հապկի անդամ, էլի ծպտում չկա։ Ես ասեմ, որովհետև ամեն ինչ կախված է քո երկրի ինքնորոշման մակարդակից։ Ռուսները մեզ չեն ընկալում որպես ինքնորոշված երկիր, ինքնորոշված պետություն։ Մենք միշտ խոսում ենք մեր անկախությունից, մեր անկախության հուշագրից, հա, շատ ենք չէ խոսում, անկախության հուշագիրը դեկլարացիան, որ սահմանադրության մեջ կա նախաբանը։ Այդ ամենը ուղղակի թղթեր են եղել երկար տարիներ։ Եվ հիմա եթե մենք նույն ռուսական շուկայի կախվածությունը կարողանանք կոտրենք, հա, այդ թելը չկտրենք, այդ ամենը մնալու է թղթի վրա։ Այդ ինքնորոշումը, այդ թվում է տնտեսությունն է։ Ինքնորոշումը դա քաղաքականություն է, դա գաղափար է, գաղափարախոսություն, որը մենք մինչև այսօր դեռ չունենք։ Եվ մենք այդ գիտակցումը ունենանք եւ սկսենք աշխատել այդ ուղղությամբ։ Ես դες վստահեցնում եմ, ռուսները մեզ այդ բան չեն ասում։ Իրենք ասում են, որովհետեւ տեսնում են, որ թույլ օղակը մենք ենք։ Օղակը, որը մինչև այսօր չի կողմնորոշվել, տատանվում է, վախեր ունի իր մեջ, հա, այսպիսի անորոշ վիճակում է գտնվում, չէ՞։ Այս ընտրությունների արդյունքները ինչի մասին են խոսում։ Ես նորից եմ ասում։ 5 միլիոն քաղաքացի
Ձայնը տվել է ռուսամետ ուժերի օգտին։ Այդ դրա համար է իրենք փորձում են ճնշել, որովհետև տեսնում են, որ տեղ կա ճնշելու, թույլ տեղեր կան։ Այդ թույլ տեղերը երբ մենք չունենանք, ինչ չեն ճնշի։ Դե հուսանք չենք ունենա։ Շնորհակալություն։ Դրա համար աշխատանք է պետք, ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքական վերլուծաբան Դավիթ Ստեփանյանն էր, բաժանորդագրվեք ալիքին, օրվա զարգացումներին հետևեք Telegram-յան ալիքում, որի հղումը այս տեսանյութի մեկնաբանության բաժնում է։